Ամեն ինչ շատ լավ է։ Ու հա, բացի դերասան լինելուց, կարող եմ նաև հրաշալի խոհարար լինել։ Ու պատրաստել առանց մամայի։ Ամբողջ խոհանոցը սարքեցի Անի ավերակները։ Վայ։ Բայց այդքան էլ հեշտ չի լինի, կամ էլ շատ հետաքրքիր կլինի։ Հանգչեց։ Այո։ Սիրելի ծնողներ, ձեր երեխաների համար առաջին խոհարարական նախագիծը։ Այստեղ մեր նախագծում հավաքված են պարզ և օգտակար բաղադրատոմսեր, որոնք միասին պատրաստելու ենք։ Միասին կհասկանանք, ինչպես օգտագործել խոհանոցային սպասք և ինչպես պահել հիգիենայի կանոնները։ Եվ լինելու է շատ հեշտ ու անվտանգ նախագիծ։ Ներառում է տարբեր բաժիններ, նախաճաշեր, թխվածքներ և այլն։ Պատրաստիր գոգնոցդ, որ ես և դու պատրաստենք։ Լինելու է շատ հավես, խոսք եմ տալիս, միացիր մեզ։ Իսկ դու ուզում ես ընկերներիդ ցույց տալ, թե ինչ հիանալի խոհարար ես դու։ Մայրիկին ու հայրիկին ուզում ես հյուրասիրել համեղ թխվածքներ։ Դե ուրեմն միացիր ինձ, միասին պատրաստելու ենք պարզ ու զվարճալի ուտեստներ։ Իսկ մեր կարգախոսն է՝ պատրաստենք առանց մամայի։